Ozbilis. Ivui hete Haru. Norits Ozbilis. Լավ նկատեց Եզրում Շևչուկին, փոխանցում եւ մնում է միայն գնդակը շեղել դեպի դարպասը 2-2, ահա այսպիսի սրող փոխանցում. Տարասոսպիլիս, իսկ այստեղ մարդ չկա, Էդգար Մանուչարյան, հոյակա փոխանցում է, արված գոլ, գոլ 2-1. Արտակ Եդիգանյան. Եվս երբ ինչ-որ արտառոց բան տեղի չէր ունեցել, վտանգավոր իրավիճակ է, Անտոնիո Ստանկով, 4-2,